Հարգելի տիկին նախագահ, հարգելի պատգամավորներ, հարգելի լրագրողներ, նիստին հետևող հարգելի քաղաքացիներ, նախ անկախ որևէ ելքից ինձ համար մեծ պատիվ է մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուում ձեր առջև հանդես գալը, եւ այս առումով պիտի ասեմ, որ պիտի համաձայնեմ Վարդանյանի հետ, որ մեր երկրում մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը զարգացման տպավորիչ ճանապարհ է անցել, ու կարծում եմ, որ նաեւ շատերը մեզ այստեղ կհամաձայնեն, որ այսօր գրում մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը զարգացման տպավորիչ ճանապարհ է անցել, ու կարծում եմ, որ նաեւ շատերը մեզ այստեղ կհամաձայնեն, որ այսօր Պաշտպանի ինստիտուտը իրապես կայացած քչաթիվ հաստատություններից մեկն է, որն իրականացնում է մարդու իրավունքների պաշտպանության եւ ժողովրդավարական հակակշռի իր այն առաքելությունը, որը նախատեսված է սահմանադրությամբ եւ մարդու իրավունքների պաշտպանի մասին սահմանադրական օրենքում։ Կարծում եմ նաեւ, որ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի զարգացման համար իրենց անուրանալի ավանդն են ունեցել տիկին Լարիսա Ալավերդյանը, պարոն Արմեն Հարությունյանը, պարոն Կարեն Անդրեասյանը եւ պարոն Արման Թաթոյանը։ Իմ գործունեության բերմամբ սերտորեն աշխատել եմ նաև եւ աշխատում եմ պաշտպանի աշխատակազմի հետ, ու կարող եմ ասել, որ այնտեղ շատ նվիրված եւ պրոֆեսիոնալ մարդիկ են հավաքված։ Եթե փորձենք ըստ էության ամփոփել սահմանադրությամբ եւ մարդու իրավունքների պաշտպանի մասին սահմանադրական օրենքով պաշտպանի համար նախատեսված մանդատը, ապա պիտի հստակ է, որ այն ավելի քան օմբուդսմեն է ըստ էության, բացի այն, որ այն միջնորդ է պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների եւ մարդկանց միջեւ, այն նաեւ օժտված է մեր օրենսդրությամբ մարդու իրավունքների խախտումների կանխարգելման, մարդու իրավունքների կրթությամբ զբաղվելու շատ կարեւոր առաքելությամբ, եւ դա այդ առաքելությունը լավագույնը սպասարկելու համար գործիքակազմով։ Մեր համալսարանում նաև նախատեսված է, որ Պաշտպանի ինստիտուտը որպես համանդրական մարմին է, եւ որի գործունեության երաշխիքները ասացի նշված են նաև նախատեսված են համանդրությամբ ու պաշտպանի մասին օրենքով։ Պարոն Վարդանյանը նաև չմոռացավ հիշատակել այն մասին, որ մարդու իրավունքների պաշտպանը այն մանդատով, որ անկախության այն երաշխիքներով եւ գործունեության այն սկզբունքների իրացմամբ, որոնք նախատեսված են մեր սահմանադրությամբ եւ պաշտպանի մասին օրենքով, հավաստագրված է որպես ADAS-ի հաստատություն համաձայն ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կողմից 1993 թվականին հաստատված պաշտպանական ազգային հաստատությունների Փարիզյան կոչվող սկզբունքների։ Մարդու իրավունքների պաշտպանը մեր երկրում նաև ՄԱԿ-ի խոշտանգումների այլ դաշան անմարդկային ու արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի կամ պատժի դեմ կոնվենցիայի կամ ընդդիր արձանագրությամբ նախատեսված ազգային կանխարգելիչ մարմին է, բացի այս պաշտպանի մասին օրենքով հստակ ամրագրված է պաշտպանի դերակատարությունը ՄԱԿ-ի երեխայի իրավունքների եւ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիաներով նախատեսված իրավունքների երաշխավորման մոնիտորինգի եւ խախտումների, ինչպես նաեւ իրավունքների պաշտպանության առումով։ Այս առումով ուզում եմ ամփոփելով ասել, որ մանդատը շատ իրոք տպավորիչ եւ շատ կարեւոր գործառույթներ է ներառում, եւ ըստ էության պաշտպան օրենսդրի կողմից որոշակի ժամկետով ընտրված անկախ պաշտոնատար անձ է, ինչպես ասում է սահմանադրությունը, ով հետևում է պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների ու պաշտոնատար անձանց, ինչպես նաեւ հանրային ծառայություններ մատուցող կազմակերպությունների կողմից մարդու իրավունքների ու ազատությունների պահպանմանը, նպաստում է խախտումների կանխարգելմանը, նաեւ ի թիվս այլ գործիքակազմի օգտագործելով նորմատիվ իրավական ակտերի մարդու իրավունքների պաշտպանության ասպեկտից մշակումներին իր մասնակցությունը, ինչպես նաև դատարաններին աջակցող կամ օժանդակ դիրքորոշումների ներկայացման իր գործառույթները։ Կուզենայի հարգելի գործընկերներ, ձեր որոշման կայացման համար նաև որոշակի ծրագրային առաջնահերթություններ սահմանել, եւ թերևս դրանք, եթե մեծ խմբերի մեջ ամփոփեմ, դրանք 5-ն են։ Առաջինը անվտանգային միջավայրերի ձևավորման ու ամրապնդման համար իրավունքակենտրոն մտեցումների ու կոնկրետ առաջարկությունների առաջմղումն է, թե պետական մակարդակում, այսինքն ազգային մակարդակում քաղաքականությունների մշակման, թե տարածաշրջանային եւ միջազգային մակարդակում մարդու իրավունքների պաշտպանության մանդատ ունեցող կազմակերպությունների եւ այլ մարմիններում։ Կարծում եմ, որ մարդու իրավունքների պաշտպանությունը, ընդհանրապես մարդու իրավունքները որևէ ժողովրդավարությունում անվտանգային ճարտարապետության կարևոր կոմպոնենտն են, եւ մենք բացառություն չենք ավելին։
Մեր դեպքում կարծում եմ անհրաժեշտ է անվտանգային հարցերում ուժեղացնել մարդու իրավունքների ապահովման հիմնարար սկզբունքը, հետևողականորեն առաջ մղելով թե սահմանամերջ շրջաններում անվտանգության գոտու ստեղծման ու խաղաղ բնակչության բնականոն կյանքի վերականգնման ու պահպանման գաղափարները, սրանք ի դեպ նաև արձանագրված են վերջերս ընդունված Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեաժողովի կողմից ընդունված բանաձևում նաև պաշտպանի ինստիտուտի ակտիվ ջանքերի շնորհիվ, ու թե նաև տեղահանված անձանց բնականոն կյանքի ապահովման համար, ի թիվս այլ հումանիտար հարցերի։ Այս առումով կարծում եմ գործընկերներ, պարոն Թաթյանի աշխատանքը թե պատերազմի ընթացքում ու թե դրանից հետո մարդու իրավունքների հարցերում մանդատ ունեցող միջազգային կազմակերպություններին, միջազգային լրատվության միջոցներին արձանագրված խախտումները ներկայացնելու առումով աշխատանքը շատ կարևոր ու բարձր գնահատելի է, ու կարծում եմ այս ուղղությամբ աշխատանքը պետք է շարունակել ու զարգացնել։ Միևնույն ժամանակ, ինչպես ասացի, ի թիվս այլ հումանիտար հարցերի, կարևոր է նաև չմոռանալ տեղահանված անձանց բնականոն կյանքի ապահովման, սոցիալական վերաինտեգրման ու ըստ էության բնական կյանքի վերականգնման գործառույթը, որի մասով կարծում եմ պաշտպանը ունի կարևոր ռիսկակազմ ու դերակատարություն։ Երկրորդ առաջնահերթությունը, կարծում եմ, կհամաձայնեք, ատելության խոսքն է։ Ատելության խոսքի հակազդման, չեզոքացման ուղղությամբ արդյունավետ մեխանիզմներ գտնելու լայն քննարկումներ ու իրազեկում ներառյալ մեդիագրագիտության, պատասխանատու պրոֆեսիոնալ լրատվության մշակույթի խթանման, տարբեր կանոնակարգերի բարեվարքության էթիկայի նորմերի հաստատման միջոցով։ Կարծում եմ նորություն չեմ ասի, որ ատելության խոսքը, ինչպես ժամանակակից շատ երկրների դեպքում, մեր դեպքում ևս մարտահրավեր է, սա թույլատրում է մեր հանրային համերաշխությունը, նվազեցնում է մեր որպես պետություն ու հասարակություն, մեր առջև կայացած մարտահրավերներին մեր դիմադրողականությունը։ Պաշտպանին առընթեր խորհուրդների ձևաչափը, կարծում եմ, կարող է լավ հարթակ լինել հանրության մեջ ազդեցիկ խոսք դերակատար ունեցող դերակատարների, լրագրողների, քաղաքական պատասխանատուների, նաև քաղաքացիական հասարակության կազմակերպությունների շրջանում և նրանց ներգրավմամբ քննարկումներ ծավալելու համար, քանի որ ակնհայտ է, որ երևույթի դեմ պայքարը չի կարող սահմանափակվել միայն կանոններ սահմանելով ու սանկցիաներ նախատեսնելով, և այստեղ քաղաքականության կոմպլեքս միջոցառումներ են անհրաժեշտ, մի քանիսը նշեցի արդեն, մեդիագրագիտությունն է, հանրային դեմքերի ու պատասխանատու լրագրողների կողմից այդ մշակույթի ժխտման թիրախային արշավներն են, մասնագիտական էթիկական կանոններն են, ներառյալ պրոֆեսիոնալ լրագրության խթանման միջոցներն են։ Հաջորդ խումբ առաջնահերթությունը վերաբերում է իրավապահ մարմին համակարգում և զինված ուժերում մարդու իրավունքների պաշտպանության առավել իմաստալից երաշխիքների ստեղծման, ինչպես նաև իրավունքահենք գործելակերպերի ներդրման ու բարելավման ուղղությամբ։ Այս առումով կարծում եմ զինված ուժերում կյանքի իրավունքի առավել լավ երաշխավորման, կանոնադրական հարաբերությունների, ծառայողների հոգեբանական վիճակի և շատ այլ հարցեր մեր երկրում սպասում են իրենց համակարգային ու նաև լավ կշռադատված լուծումներին, և այս առումով թույլ տվեք ասել, որ ոլորտում տեղի ունեցող բարեփոխումները կարծում եմ այն մոմենտումն են, որ տարիներ ի վեր բարձրաձայնված հարցերը մենք լուծումներ գտնելու կամ ամրագրելու հնարավորություն ունենք։ Ոստիկանության մասով խնդիրները, կարծում եմ, առերևույթ կարող են նման թվալ, բայց եւ դրանք տարբեր են։ Այստեղ ուշադրության կենտրոնում պետք է լինեն խաղաղ հավաքների ընթացքում մարդու հիմնարար իրավունքների իրացնելու համար պայմաններ ստեղծող գործելակերպերի ապահովումը։ Մյուս կողմից, կարծում եմ, նաև արդարացի է պնդել, որ ոստիկանությունը պետք է ստանա թիրախային ու լավորակ մասնագիտական պատրաստություն ու հմտություն իր ազգործառույթը հավուր պաշաճի իրականացնելու համար։ Կարծում եմ, կհամաձայնեք նաև, որ համավարակի ընթացքում իրավունքների երաշխավորումը մեր երկրում նոր մարտահրավերներ արձանագրեց, որը էլ ավելի սուր կերպով ցույց տվեց ոստիկանության ծառայողի անհրաժեշտ պատրաստություն տրամադրելու կարևորությունը։ Անձանց ոստիկանության բաժին բերման ենթարկելու, պահանջի հստակ ներկայացման, խախտումը մատնանշելու և հաջորդի գործընթացներում այլ ընթացակարգային երաշխիքներն ապահովելու ուղղությամբ ոստիկանության աշխատանքի մյուս կարևոր բարելավման ենթակայությունն է։ Կարծում եմ, որ նաև որպես մարդ, որ պաշտոնյա, ով ներգրաված է եղել այս բարեփոխումների մշակման և իրականացման ընթացքում, և նաև իրազեկ է լավագույնս մեր
քննարկումներին, թե ինչպիսի խնդիրներ ենք մենք արձանագրել, նաև այն խնդիրները, որոնք արձանագրել ենք մարդու իրավունքների ազգային պաշտպանության ռազմավարության խորհրդում մեր քննարկումներում, սրանք կարծում եմ լավ հնարավորություններ են, որ այս ըստ էության համակարգային խնդիրները մեր երկրում փորձենք լուծում գտնել։ Ինչու համակարգային, որովհետև ես փորձել եմ կարճ ուսումնասիրել նախորդիվ բոլոր պաշտպանների զեկույցները և կարող եմ արձանագրել, որ սա շարունակվող համակարգային խնդիր է։ Հաջորդը, ազատությունից զրկման վայրերում խոշտանգումների կանխարգելման, պահման պայմանների, անձանց իրավունքների, հատկապես կյանքի իրավունքի երաշխավորման ու իրացման և անձանց վերասոցիալականացման հարցերն են, կարծում եմ, որ պիտի լինեն առաջնահերթություն, ինչպես օրինակ դատապարտված անձանց անհատական վիճակի ու ռիսկերի գնահատման, կալանավորված անձանց ինքնավնասման հակման կամ բժշկահոգեբանական գնահատման մեխանիզմների ներդրումը, ոստիկանություն բերման ենթարկված անձանց բոլոր իրավունքների երաշխավորման ու նոր արդեն վերջերս ընդունված քրեադատավարական օրենսգրքերով նախատեսված կարգավորումները լավագույնս կյանքի կոչելու համար։ Կարծում եմ, այստեղ ուշադրության կենտրոնում պիտի պահել նոր օրենսգրքի նորմերը լավագույնս կիրառելու այն պոտենցիալը, որը անհրաժեշտորեն բերելու է իր հետ մասնագետների վերապատրաստումը, նաև բաժի անխուսափելիության ապահովումը ու նաև ֆունկցիայի իրականացման տեխնիկական ու նյութական ապահովածությունը։ Ի վերջո, վերջին խումբ առաջնահերթությունները վերաբերում են իրավահավասարության, հանրային կյանքի տարբեր ոլորտներում և հատկապես աշխատանքային հարաբերություններում, ծառայությունների մատուցման ոլորտում, առողջապահության ոլորտում, խտրականության բացառման իմաստալից ջանքերին, օրենսդրական կարգավորումներ նախատեսելուն, ինչպես նաև կանանց իրավունքների պաշտպանությանն ու կանանց տնտեսական ու քաղաքական հզորացման հարցերին, չմոռանալով կանանց նկատմամբ և ընտանիքում բռնության դեմ պայքարի կարևոր նպատակները, որ պիտի մեր առջև ծառացած են։ Սրա հետ մեկտեղ, կարծում եմ, հատկապես պետք է կարևորել տնտեսական իրավունքների պաշտպանությունը անհարկի վարչարարությունից, տարբերակված վերաբերմունքից և այլ խոչընդոտներից անձանց պաշտպանությունը։ Հարգելի գործընկերներ, իմ կողմից մատնանշված այս 5 մեծ խումբ առաջնահերթությունների առանձնացումը որևէ կերպ չի նշանակում, որ առաջադրվելու և ընտրվելու դեպքում, որպես պաշտպան իմ գործունեությունը կենտրոնանալու է միայն դրանց վրա, կավլիցի, մարդու իրավունքների պաշտպանության ամբողջ համակարգը և ամբողջ սպեկտրն է լինելու հոգացության և գործունեության առարկան։ Որպես պաշտպանի ինստիտուտի ամրապնդման ու հետագա զարգացման ուղղություն կարծում եմ կարևոր է լինելու հատկապես մարդու իրավունքների պաշտպանի տարածքային ստորաբաժանումների հզորացումը ու ամբողջ հանրապետությունում նրանց ներկայացվածության ապահովումը։ Կարծում եմ, որ տեղական համատեքստի ու առանձնահատկությունների մասին մարդու իրավունքների պաշտպանի ստորաբաժանումների գիտելիքը, տեղական տեղեկատվությունը, բնակչության հետ չընդհատվող կապը միայն օգնելու է պաշտպանի մանդատը առավել արդյունավետ իրականացնելու համար։ Այս բոլոր առաջնահերթությունների իրականացման ընթացքում պաշտպանի բնական, այսպես ներդաշնակ գործընկերներն եմ համարում լրագրողներին, իրավապաշտպաններին, քաղաքացիական հասարակության կազմակերպության այլ ներկայացուցիչներին և այստեղ, ինչպես արդեն նշեցի կոնկրետ առաջնահերթության դեպքում, պաշտպանին առընթեր խորհուրդների, ինչպես նաև աշխատանքային այլ ձևաչափերի համագործակցությունը, մասնագիտացված հասարակական կազմակերպությունների հետ միայն նպաստելու է մարդու իրավունքների պաշտպանության առավել բարենպաստ վիճակ ամրագրելուն։ Ուզում եմ մի քանի արձանագրում նույնպես անել, կարծում եմ, որ երկրում իշխանությունների կողմից մարդու իրավունքների պաշտպանության ուղղությամբ որևէ ինստիտուցիոնալ քայլ իրավիճակի բարելավում պետք է համարել նաև պաշտպանի ձեռքբերումը, բայց եւ իրավունքի յուրաքանչյուր կոպիտ խախտում, որը հնարավոր չի եղել վերացնել կամ կանխարգելել դրա կրկնությունը, համարելու եմ իմ պարտությունը ընտրվելու եւ առաջադրվելու դեպքում։ Գիտեք, երբ մենք խոսում ենք նաև չեզոքության, անկողմնակալության մասին, այս առումով, երբ նայում ենք նաև մեր օրենսդրությունում առկա ձևակերպումներին, ապա իրավունքի խախտման վերաբերյալ պաշտպանի յուրաքանչյուր հայտարարություն, իմ ընկալմամբ դա վերջին միջոցն է։ Դա նշանակում է, որ պաշտպանը արձանագրել է խախտումը, ֆիքսել է դա
Առաջարկություն է ներկայացրել տեղեկացրել է իրավասում Արմիններին, պետական կառավարման, տեղական ինքնակառավարման պաշտոնատար անձանց, առաջարկել է լուծումներ, պնդել է իր լուծումների վրա, չի ստացվել որևէ ձև խախտումը վերականգնել կամ կանխարգելել, ուստի այդ դեպքում է պաշտպանը ստիպված եղել անել հայտարարություններ, կցելով հիմնավորող կոմունիկացիան։ Այս գործելակերպի վերաբերյալ իմ պատկերացումները նաև հիմնավորվում են մեր օրենսդրության ձևակերպումներով։ Օմբուդսմենի և մարդկանց միջնորդն է։ Պաշտպանի մանդատը ներառում է նաև կանխարգելման կարևոր բաղադրիչ, ինչպես ասացի, ուստի թե գործադիր, թե օրենսդիր իշխանության մարմինների հետ պաշտպանի համագործակցության որակը մեր երկրում մարդու իրավունքների խախտումների հայտնաբերման, վերացման ու կանխարգելման համար կարծում եմ կարևոր երաշխիք է լինելու։ Ընդ որում նշեմ, հարգելի գործընկերներ, որ այդ համագործակցությունը երկկողմանի ճանապարհ է։ Սա չի լինում միակողմանի որևէ մի կողմի կողմից։ Որևէ երկրում և հատկապես մեր երկրում խորհրդարանի կողմից ընտրված պաշտպանի գործունեության արդյունավետության համար կենտրոնական տեղ ունի պաշտպանի և ազգային ժողովի մարմինների միջև համագործակցությունը, հատկապես տարբեր ոլորտային հանձնաժողովների կոնկրետ նախաձեռնություններով զբաղվող պատգամավորների հետ։ Առաջադրվելու և ընտրվելու դեպքում կարծում եմ տարեկան հաղորդումը և բյուջեի քննարկումները չեն, որ պիտի դառնան այն քիչ առիթները, որ պաշտպանը պիտի զեկուցի խորհրդարանին իրերի իրավիճակի մասին։ Հույս ունեմ, որ մարդու իրավունքների պաշտպանության զգայուն յուրաքանչյուր քննարկման առարկա կդարձվի նաև պաշտպանի հետ, և այս առումով կարծում եմ, որ պիտի ամրապնդել և էլ ավելի զարգացնել ու շարունակել այն ավանդույթները, որ կան մասնագիտացված հանձնաժողովի և ոչ միայն մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի, այլ մյուս նաև ճյուղային ոլորտային հանձնաժողովների հետ պաշտպանի և նրա աշխատակազմի համագործակցությունը։ Թերևս այսքանով կսահմանափակեմ իմ ներկայացումը Տիկին նախագահ, եթե թույլ կտաք, նաև կուզենայի անդրադառնալ Տիկին Մանուկյանի և Տիկին Միրզոյանի կողմից հնչեցված որոշ հարցերին։ Կարծում եմ նաև, եթե նաև կանխարգելով, եթե նման հնարավորություն չընձեռնվի ինձ, Տիկին Մանուկյանը նշեց հեղինակության հետ կապված սահմանադրության պահանջը, և այս առումով պիտի արձանագրենք, որ ընդհանրապես պաշտպանի կամ օմբուդսմենական հաստատությունների համար լավագույն ստանդարտները խոսում են 4 հիմնական սկզբունքների մասին, որոնք ամրագրված են նաև Վենետիկյան կոչվող սկզբունքներում։ Առաջինը դա թեկնածուի բարձր բարոյականությունն է, երկրորդը դա նրա մասնագիտական գործունեությունն է, մասնագիտական կրթությունն է և բարևարքությունն է։ Ուստի այս 4 կարևոր սկզբունքները պատահական չէ, որ մեր երկրում, մեր սահմանադրությամբ և մեր ազգային օրենսդրությամբ իրենց տեղն են գտել բարձր հեղինակություն ձևակերպմամբ։ Այս առումով նաև վկայակոչելով Վենետիկի հանձնաժողովի կողմից մարդու իրավունքների պաշտպանի մասին սահմանադրական օրենքի նախագծերի վերաբերյալ տարբեր ժամանակներում մի քանի կարծիքների դրույթները, կարծում եմ, որ Տիկին Մանուկյան ձեր առաջարկած մեթոդը առավելապես շփոթմունք է առաջացնում հեղինակության և ճանաչված լինելու, ճանաչելիության հարցերի վերաբերյալ, և ես նաև ուշադրությամբ հետևել եմ նախորդ պաշտպանի ընտրության նիստի սղագրությանը, և որ այդպեկում նույնպես բարձրաձայնվել են գործընկեր պատգամավորների կողմից հարցեր, առայն, որ այն ժամանակվա արդատության նախարարի տեղակալը ճանաչված չէ որևէ մեկի կողմից, և կարծում եմ կրկին այդ կոլեգաները սխալմունքի շփոթմունքի մեջ են եղել հեղինակություն և ճանաչված լինել, ճանաչելիություն այս 2 սկզբունքների միջև։ Ամեն դեպքում ամփոփելով ասեմ կարճ Տիկին Մանուկյան, կարծում եմ գնահատման մեթոդների մասին կարելի երկար քննարկել, նաև առաջարկել ինչ-որ մեխանիզմներ, բայց ամեն դեպքում իմ մասով պիտի ասեմ, որ թեկնածու առաջադրվելու առաջարկին համաձայնություն եմ տվել նաև այս մտքի հետ միանշանակ հաշտ լինելով պայմաններում։ Տիկին Միրզոյան, Միրզոևա, ներողություն եմ խնդրում, Տիկին Միրզոևա, ձեր հարցը ավելի շատ վերաբերում էր անաչառության և անկողմնակալության այն երաշխիքներին, թե ինչպես պիտի այս պահին քաղաքական պաշտոն զբաղեցնող անձը, արդարադատության նախարարի առաջին տեղակալը, ինչպես պիտի որոնք են, հա, երաշխիքները ըստ էության, որ նա պիտի անկախ, անկողմնակալ ու անաչառ լինի։
Տիկին Միրզոյանը եւ համարում են, որ սա ամենակարևոր մարտահրավերն է որևէ մեկի համար այս պաշտոնում, կարևոր պաշտոնում առաջադրվելու, թե թեկնածու լինելու եւ նաեւ ընտրվելու դեպքում պաշտնավարելու համար։ Ամեն դեպքում պիտի ասեմ, այո, ես զբաղեցնում եմ հիմա քաղաքական պաշտոն եւ կարևոր եմ համարում նաեւ շեշտել, որ մարդու իրավունքների այս քաղաքական պաշտոնում ես առավելապես ներգրավված եմ մարդու իրավունքների պաշտպանության ազգային ծրագրերի մեջ եւ առի թե ու նաեւ պատիվ եմ ունեցել համագործակցելու ոլորտի բոլոր շահառուների հետ առաջ մղելու համար մարդու իրավունքների պաշտպանության օրակարգերը եւ մյուս կողմից կարծում եմ նաեւ իմ այս գործադրի կողմում ունեցած գիտելիքը, տեղեկատվությունը, նաեւ հարաբերությունների որակը կարծում եմ ինձ համար լավ հնարավորություն է մեր երկրում մարդու իրավունքների պաշտպանության խախտումները իրականում իսկապես վերականգնելու համար, եւ ես իզուր չնշեցի, որ հարաբերությունների որակը կարևոր երաշխիք է։ Միևնույն ժամանակ մարդու իրավունքների պաշտպանը բնականաբար, ասացի, հայտարարություններ է անում խախտումների վերաբերյալ, երբ սպառել է բոլոր հնարավոր միջոցները, ամեն դեպքում իմ անձնական սկզբունքները որևէ ձևով չեն կարող ինձ թույլ տալ, հատկապես նկատի ունենալով, որ համաձայնել եմ որպես թեկնածու հանդես գալ, ինչ որ ձևով կաշկանդվել, երբ ես սպառել եմ իմ բոլոր միջոցները որպես պաշտպան։ Շնորհակալություն։